Բարի ողջույն, սիրելիներ։ Այսօրվա ընթերցումը հոբի գրքից է։ Եվ հոբը ինքը հետեւյալ միտքն է ասում. Եվ Տեր Աստված խոսեց ու հոբին ասաց. Մի թե մեկը պիտի կարողանա ինձ Դադաստանը ծռել, պիտի հանդիմանի աստուն ու նրա առաջ պատասխան պիտի տան։ Այս խնդիրը միշտ եղել է մարդկանց կյանքի մեջ մանավանդ քրիստոնյաների մոտ, ովքեր հավատում են Աստծո։ Ամեն անգամ Մարտը փորձում է իր հավatքով Իրաղոտկով մոդենալ Աստուն, սակայն երբեմն կյանքի դժվարությունները եւ փորձությունները կոտրում են Մարտուն հուսախապան ու եւ այդ հուսահատության մեջ այնքան է Մարտը խորանում, որ նույնիսկ սկսում է Աստուն հանդիմանել։ Եվ այստեղ է որ այսօրվա ընթերցումը գալիս է մեզ հակարակը բնդելու, ասելով թե մի թե մեկը պիտի կարողանա Իմ դաստանը ծռել։ Պիտի հանդիմանի Աստուն ու նրա առաջ պատասխան պիտի տա։ Որքան էl փորձենք մենք այդ հանդիմանական խոսքերով արտահայտվել, որքան էl նեղսրտած նեղ մենք փորձենք աստծո դեմ քրիվտալ, բայց միևնույնն է, է, դե մի է մենք չենք կարող ծիրոշ դադաստանը ծռել, որովհետև նա է մեր արարիչը, եւ ոչ թե մենք իր արարիչը։ Եվ միևնույնն է մենք չենք կարողանալ ու պատասխան տալ այն վատաբանության համար, որը ուղվում է հանդեպ Աստծո մեր դժվարություններից յեներով։ Հետևաբար, սիրելիներ, այսօրվա ընթերցումը մեզ սովորեցնում է խոնարհություն ժուշկալություն եւ զսպվածություն որբիսի խոնար սրտով խոհեմությամբ կարողանանք տանել այն փորձությունները որ թույլատրվում է աստո կողմից մեր կյանքում մեր իսկ սխալների հետևանքով որբիսի կարողանանք այդ խոնարության մեջ հաստատվենք եւ ցույց տանք տիրոջը որ մենք հնազանդ ենք իրեն, վստահում ենք եւ պատրաստ ենք իր հետեւից գնալու անկախ մեր կյանքի հանգամանքից։ Եվ այդ դեպքում է որ Տիրոջ Տադաստանը, ամփոփող Տադաստանը կկարողանանք Տիրոջ ողորմությունը հայցելով դարձնել փոփոխվող մեր առջերի նկատմամբ եւ շահելու այն երկնային արկայությունը, որ Տերը խոստացել է մեզ։ Ուրեմն այսօր ժամանակն է ոչ թե հանդիմանելու Ոչ թե ներսը արտելու այլ ժամանակն է ուրախանալու մեր մեղքերի մեջ տեսնելու ծիրոջ ներկայությունը եւ այդ ներկայությամբ մեզ բացվող նոր ճանապարը Աստվածորդնի ամենքիս